Եթե չեմ սխալվում, մի քանի ամիս առաջ մենք այստեղ օրենք ընդունեցինք, որ դատախազությունը կարող է մտնել համայնքներ եւ ուրեմն ստուգել։ Հիմա նորից էլի փաստորեն մենք մի նոր գործիքակազմ ենք մտցնում, սա մահակ է տեղական ինքնակառավարման մարմինների գլխին, սա ինչքան էլ որ դուք ուզեք ներկայացնեք, սա մի բանի համար է արվում, որ այն համայնքի ղեկավարները, որոնք որ ընդդիմադիր հայացքներ ունեն, այդ մահակը օգտագործվի հենց նրանց գլխին։ Եվ այստեղ ուրիշ բաներ եք խոսում, ասում եք, դե գիտեք ինչ, այն գործիքակազմերը, որ կար ձեր ձեռքի տակ, ի՞նչն է խանգարել, որ կիրառեք։ Այդ դատախազությունը, որ օրինակ, եկեք այստեղ ասեք, որ այն, որ օրենք ենք ընդունել, որ դատախազությունը կարա ստուգի, մտնի համայնքները, չի աշխատել։ Չի չի աշխատել։ Ի՞նչն է խանգարել։ Ի՞նչն է խանգարել մինչև հիմա, որ այն գերատեսչությունները, որ պիտի զբաղվեն համայնքներով, չեն զբաղվել։ Հիմա նոր գործիքակազմ եք մտցնում։ Սա իհարկե պիտի մեր համար շատ լուրջ մտահոգության առարկա դառնա։ Եվ այն ժամանակ, երբ որ ըմբոստ, ուրեմն համայնքի ղեկավարները չհամաձայնվեն իշխանությունների հետ, անմիջապես հրամանը կլինի եւ այն որ ասում է, եթե հրամանը կա, գործը կճարվի, էլի ինչ խնդիր կա։ Հիմա ի՞նչն է խնդիրը, ի՞նչն է պրոբլեմը, որ մինչև հիմա այն գործիքակազմերը, նորից եմ կրկնում, որ դուք մտցրել եք, ստուգման չի լինում։ Հիմա այստեղ եկել եք, ասում եք, համայնքապետերը մեզ խնդրում են, որ գան ստուգեն։ Խնդրում են, դատախազություն թող մի հատ դիմում գրեն, կամ ասեն, շուտ-շուտ կգան, կստուգեն, խնդիր չկա։ Բան, պրոբլեմ չկա այդ առումով։